Նոր տիպի կորոնավիրուսի հետ կապված Հայաստանում իրավիճակը կրկին սրվել է, այսօր կառավարության նիստը նման հայտարարությամբ բացեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ընդգծեց, իշխանությունների դիրքորոշումը նույնն է, պետք է ապրել կորոնավիրուսին զուգահեռ, շատ բան կախված է յուրաքանչյուրի պատասխանատվությունից, բայց միաժամանակ պետք է խստորեն կիրառվեն վարչական մեթոդները։ Նոր տիպի կորոնավիրուսի հետ կապված մենք կրկին իրավիճակի սրում ունենք։ Եվ երեք ունեցել ենք 374 նոր դեպք, 3913 հետազոտությունից, ինչի հետ է կապված, սա իհարկե կապված է մարդկանց շարժողունակության ավելացման հետ։ Եթե դիտարկենք Հայաստանի Հանրապետությունում թեստավորված անձանց քանի տոկոսի մոտ է կորոնավիրուս հայտնաբերվել, ապա տեսնում ենք, որ հունիսից հետո այդ թիվը շարունակ նվազում է։ Մարտի 1-ին Հայաստանում գրանցվեց կորոնավիրուսով վարակված առաջին դեպքը, եւ մարտին իրականացված թեստերից միջինում դրական է եղել 18.2%, ապրիլին 9%, մայիսին 19.5%, հունիսին 30.2%, հուլիսից այդ թիվը սկսեց նվազել 24.5%, օգոստոսի թիվն է 12%, դե իսկ սեպտեմբերի 23 օրերին այդ թիվը կազմել է 6.9%։ Բայց ինչու են անհանգստացած իշխանությունները, որովհետև եթե դիտարկենք օրերով, ապա տեսնում ենք, որ եթե սեպտեմբերի առաջին կեսին թեստավորվածների ընդհանուր թվի նկատմամբ վարակվածների տոկոսային հարաբերակցության թիվը շարունակ նվազում էր, եւ օրինակ սեպտեմբերի 13-ին այն կազմեց ընդամենը 4%, ամենացածր ցուցանիշը, ինչ Հայաստանում արձանագրվում են կորոնավիրուսի դեպքերը, ապա հասնելով այդ ամենացածր կետին, թիվը սկսեց աճել, եւ նախորդ 2 օրերին, սեպտեմբերի 22-ին ու 23-ին, այն կազմեց համապատասխանաբար 9.3 եւ 9.5%։ Մենք պետք է հասկանանք, որ ունենք կարմիր գծեր, կարմիր գիծային է, երբ որ մեր հիվանդանոցային կարողությունները կսպառվեն։ Այդ ժամանակ մենք պետք է փորձենք այլ որոշումներ կայացնել։ Իհարկե հուլիսին մենք ծավալել էինք շատ մեծ հիվանդանոցային կարողություններ, հիմա այդ կարողությունների մեծ մասը արդեն վերադարձել են իրենց նախկին բնականոն վիճակին, բայց նաև պատրաստ են ցանկացած պահի ետ վերադառնալ կորոնավիրուսի սպասարկմանը։ Դիմելով առողջապահության նախարար Արսեն Թորոսյանին, վարչապետը հարցրեց, թե արդյոք այս պահի դրությամբ հիվանդանոցային լրացուցիչ կարողությունների ծավալման կարիք կա։ Այս պահի դրությամբ մենք ունենք մոտավորապես ծավալած 1230 սովորական մահճակալ և 170 վերակենդանացման մահճակալ, որոնց մոտավորապես 30%-ը դեռևս մնում է ազատ, այսինքն ազատ մահճակալներ շատ կան, եւ ընդհանրապես մոտ 20 բժշկական հաստատություններից այս պահին կորոնավիրուսային հիվանդությամբ զբաղվում է 5 միայն այդ դրա համար նախատեսված հիվանդանոց, եւ եւս 3-ը նեղ մասնագիտացված շատ փոքր թվերով երեխաների, նորածինների եւ հղիների համար։ Սակայն, ինչպես դուք նշեցիք, այո, եւ ի սկզբանե էր այդպես պլանավորված, ցանկացած պահի կամ 1-2 օրվա մեջ, երբ որ իրավիճակը կրկին ակտրուկ կսրվի, մենք կարող ենք ամբողջ ռեսուրսը, որը ուզում եմ հիշեցնել, մոտավորապես 2700-ից 2800 մահճակալ սովորականներ եւ 300 վերակենդանացման նորից կարող է գործի անցնել։ Առողջապահության նախարարի խոսքով դպրոցների վերաբացումը մեծացրել է կորոնավիրուսի տարածման ռիսկը։ Մենք դեռ չենք պայմանավորում այս թվերը դպրոցներով, դեռևս, որտեղ դպրոցները բացվել են 10 օր առաջ, բայց եթե մոտակա մեկ շաբաթվա մեջ կտրուկ սրանից էլ ավել աճեր լինի, արդեն կապելու ենք դպրոցների հետ, և խոսքը միայն դպրոցի ներսում եղած փոխանցման մասին չէ։ Դպրոցները ինքնին և ուսումնական հաստատությունները մեր բնակչության զանգվածային շարժունակություն ապահովող ամենամեծ գործոններից մեկն են՝ աշխատանք և ուսում, որը փաստացի չկար երկար ժամանակ, և դա մենք ավելացրել ենք, իհարկե գնահատելով ռիսկերը։ Այսօր կառավարությունը նաև հավանություն տվեց Եվրամիության այդ համաձայնագրի ստորագրմանը, ըստ որի Բրյուսելը 30 միլիոն եվրոյի աջակցություն է ցուցաբերելու Երևանին կորոնավիրուսի հետևանքների դեմ պայքարում։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։